Չջոգի։ Ախպերետի խրպած էր, գնաս տարակումը։ Տարակը, պարը շուտ բացով։ Անգավարավ! Հալա պարաշուտով իշտում է։ Հալաշուտով իշտում է։ Հալաշուտով իշտում է։ Հալա կելեք վազեք ընդեր։ Մի վազեք աղպեր։ Baksana bak. Of vurdular. Of vurdular. Vurdular. Evet vurdular. Baksana şey dışarısına. Vay be. Alçaklar. Aços! Esof! Esof! Ana hiç! Enke kala! Gelin oy siktim abi. Milyon dolar. Abi gel de verin. Gelin oy. Bambito abi. Ananı ağzını siktim.
Հենց այս 6-րդի խոցումն էլ կանխել է մյուսների գործողությունը, խոսքը իսրայելական արտադրության անդաչուի մասին է։ Ադրբեջանը իսրայելական արտադրության ազատի Դոբա! Սա առաջին հրթիռներից է, որ կրվել են զինվել, Իգրեն հետևից գնաս քպեց։ Օրոնը կարում եմ սա։ Իգրեն տեսա՞ք։ Լավ է։ Լավ ծա։ 70-ը քպեց, լավ է։ Հերոս տվերքը մեր։ Զոհեր չգա։
ցավը կպա